Իրել է այն ակիսն է, ասեմ նաև, որ մենք մի նախաձեռնությամբ ենք հանդես գալու, հիմա մշակում ենք չեղարկման դենոնսացիայի հրճակագիր, որի էությունը և բովանդակությունը հետևյալն է, հաշվի առնելով, որ Նիկոլը կապ չունի մեր ժողովրդի, շահերի և կամ արտահայտության հետ, նախընտրական շրջանում, իր պլատֆորմով և կառավարության ծրագրով, ժողովրդին խոստացել է մի բան, և հիմա անում է ամենևին մեկ ուրիշ բան, սպասարկում է Ադրբեջանի ու Թուրքիայի շահերը, մի կողմ դնելով հայ ժողովրդի կենսական առաջտերտ շահերը, մենք հանդես ենք գալու նախաձեռնությամբ, որ հաջորդ իշխանությունը հրատապության կարգով պետք է առոչինչ հայտարարի Նիկոլի ձեռք բերած ցանկացած բանավոր և գրավոր պայմանավորվածություն։ Եվ մենք այս փաստաթուղթը վերջնական մշակելուց հետո առաջարկելու ենք, որ Հայաստանի բոլոր քաղաքական ուժերը, գործիչները ստորագրեն այդ փաստաթղթի տակ, և որ ամբողջ աշխարը, այդ թվում Ալիևը, Էրդողանը, և բոլորը հասկանան, Նիկոլի է ձեռք բերած ցանկացած պայմանավորվածություն առոչինչ չէ, և որևէ իրավական նշանակություն չունի հայ ժողովրդի համար։ Սիրելի այնակիցներ, մեր շարժումը շատ դժվարություններ է դիմագրավել, մեզ այսօր շատերը քննադատում են, շատ անուններ են կպցնում, բայց մի բանում վստահ եք, մենք այս պայքարում անմնացորդ ենք, մենք այս պայքարի մեջ մինչև վերջ անկեղծ ենք, և գնալու ենք մինչև վերջ։ Մենք սխալներ ունեցել ենք, թերություններ, բաստողումներ, այո, մենք պատրաստ ենք լսելու բոլորին, շտկելու մեր բաստողումները, միավորվելու, համախմբելու և այս պայքարը հասցնելու իր վճռական ավարտին։ Այլ տարբերակ, այլ ճանապարհ չկա, այսօր մենք ձևավորել ենք դիմադրության օջախ, մենք ձևավորել ենք հայ ժողովրդի արժանապատվիվ հատվածի միասնություն, մենք ամեն ինչ պետք է անենք, սա մեծացնելու, ուժեղացնելու, համախմբելու։ Դեմ ենք պարակտումներին, տարբեր քայլերով և միջոցներով այս շարժումը պարակտողների գործողություններին։ Կգա ժամանակը դրանց մասին էլ կխոսենք, դրանց էլ իրանց տեղը կդնենք, բայց մենք այս ամբողջ ընթացքում մեկ գաղափարով ենք առաջնորդվել, համախմբում, միասնություն, որովհետև այսօր մեր ժողովրդին անհրաժեշտ է դա, այս շարժմանը անհրաժեշտ է դա, ու այս ճանապարհով չենք անդրադառնալու դրանց, գնալու ենք մինչև վերջ ու հաղթանակ։ Հաջորդ մեր հանրավակը, սիրելի այնակիցներ, տեղի ունենալու ոչ թե ուրբաթ օրը, ամսի 22-ին, այլ ամսի 21-ին, որովհետև 22-ին տեղի ունենալու համահայկական միջոցառում, Հոմենտմեն Հասկի համահայկական միջոցառումն է լինելու այդ ժամին ազատության հրապարակում, երթ է լինելու, դրա համար մենք հաջորդ հանրահավաքը հրավիրում ենք 5 շաբթի այս հրապարակում, հուլիսի 21-ին 19:30։ Ժորջան, երբեք չենք ընկճվում, գնալու ենք առաջ, պինդ եղեք, ամուր եղեք, ես որ ձեզ հարցնում եմ, պինդ եք, ամուր եք, ինչ-որ մարդիկ կան վատանում են, ութով վատանան, համ պինդ ենք, համ ամուր ենք, համ էլ գնալու ենք մինչև վերջ։